մեր քաղաքական գործիչները երբեք ինքնուրույն չեն եղել։ Միակ ինքնուրույն հաստատությունն է, դրա համար բազմաթիվ բազմահարյուր անգամ ասել եմ, որ հայ եկեղեցին է, որը երբեք չի ղեկավարվել դրսից։ Երբեք չի ղեկավարվել դրսից։ Բոլոր կայսրությունների օրոք ինքը գտել է ձևը, modus vivendi, թե ինչպես ապրել, պահելով իր ներքին անկախությունը։ Ուրեմն հնարավոր է լինել անկախ։ Չէ, մենք չենք դարձել ռուս ուղղափառ, չենք դարձել հույն ուղղափառ, չենք դարձել նույնիսկ ասորի ուղղափառ, այսինքն մեր ընտանիքի ուղղափառներին նույնիսկ չենք նմանվել։ Մենք ամեն ինչով եղել ենք տարբեր, ինքնուրույն, անկախ։ Իսկ այսօր մեր ամեն ինչ, ինչ որ լինում է, ինչու ենք այսպես արել, որովհետև միջազգային հանրությունը այսպես ասաց։ Վլադիմիր Վլադիմիրովիչը այսպես ասաց, Բայդենը այսպես ասաց։ Եվ առաջնորդվում են դա է մեր ամենաթիվ մեկ խնդիրը, դա է, որ մենք դրսից ենք ղեկավարվում, նույնիսկ մեր միտքը ղեկավարվում է դրսից։